թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Պահքը վերջանում է և սկսվում է ավագ շաբաթը։ Եվ մյուս կիրակի մենք տոնում ենք Քրիստոսի հարության տոնը, Սուրբ Զատիկը։ Այսօր եկեղեցին այս ծաղկազարդի առիթով Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ կարդում է մի քանի հատված, բուն հատվածը իհարկե Մաթեոսի ավետարանի 20-րդ գլուխն է, որտեղ հենց այդ պատմությունն է նկարագրված, կկարդանք դեռ դա, բայց կարդում է նաև մի քանի ուրիշ հատված, հին ուխտի Զաքարիայի մարգարեությունից, որ կատարվեց այդ մարգարեությունը Քրիստոսի մուտքով Երուսաղեմ, որտեղ Զաքարիա մարգարեն ասում էր, մեծապես ուրախացիր Սիոնի դուստր, որտեղ քո թագավորը գալիս է, նա հեզ է, խոնար է և էշի վրա նստած, էշի քուռակի վրա նստած, տեսնում ենք ահա այդ խոսքերը Զաքարիա մարգարեի կատարվում է Հիսուսի մուտքով Երուսաղեմ։ Բայց եկեղեցին առաջարկում է մեզ կարդալ նաև Երկերքոս գրքից, մենք հիմա կկարդանք այդ հատվածը, հետո կկարդանք Մաթեոսի ավետարանի հատվածը և միասին կխորհրդակցենք Աստծո տրված շնորների մասին։ Երկերքոս գիրքը մեր Սուրբ Հայրերը համարում են ամենահոգևոր, ամենախորհրդավոր, ամենամիստիկ, ամենաաստվածային գիրքը։ Բայց հետաքրքիր է, որ այդպես էին համարում նաև հին ուխտի եկեղեցու հայրերը, Իսրայելի հայրերը։ Նրանք գտնում էին, որ Սողոմոն իմաստունը մի քանի տեսակի իմաստություն ստացավ Աստծուց, նախ մարդկային իմաստություն ստացավ, որով գրեց առակած գիրքը, հետո ստացավ մտային կամ հոգևոր իմաստություն, որով գրեց ժողովող գիրքը, հետո էլ ստացավ աստվածային Աստծո հոգևոր իմաստությունը, որով գրեց Երկերքոս գիրքը։ Այսինքն հին ուխտի եկեղեցին էլ համարում էին, որ Երկերքոցը հոգևոր ամենախորը գիրքն է։ Լևոնը ասեց, երեք խոսում էինք ընդհանրապես երկերի մասին, մի երկու բառ ասեմ ինչ է երկը և անցնենք առաջ։ Ռացիոնալ մտածելակերպի տեսանկյունից երկը անիմաստ մի բան է։ Այն բանը, որ մարդը երգում է, կարելի ասել, ցույց տալ, բացատրել, չէ, մարդը երգում։ Այսինքն ռացիոնալ մտածելակերպի տեսանկյունից բացատրություն չունի, բայց մարդը կարիք ունի երգելու, չէ՞։ Սա ուրեմն ավելի խորը մի բան է, քան թե միտքը, քան թե մարդու մարմնավոր վիճակը։ Սա հոգևոր խորը գաղտնիք ունի իր մեջ։ Կարծես հոգին միանում է մարդուն մի բան ասելու համար, որ երգում է մարդը, սա ցույց է տալիս մարդու հոգևոր էությունը, կարծես մարդու էությունը, բնական էությունն է ցույց տալիս։ Դրա համար ազգային երգը, ժողովրդական երգը ցույց է տալիս տվյալ ազգի էությունը, էլի բնույթը, և հոգևոր երգերն էլ պետք է ցույց տան ինչպես է մեր հոգին վերաբերվում Աստծուն։ Եվ ես Նարայի հետ, կնոջս հետ գնացել էինք Ղարաբաղ անցած շաբաթ, և այնտեղ գնացել էինք մեր տղան, որ ծառայում է Իրան, այցելության, և այնտեղ հանդիպեցինք մեր եղբայրների քույրերի հետ, և մի առիթով այսպես մի եղբոր հետ զրույց վարեցինք այս երգի հետ կապված, որտեղ չոր բողոքական բան երգեր էր դրել, լսում էինք։ Մենք բողոքական երգերին ընդհանրապես մենք ոչ մեկի դեմ չենք, մենք ճշմարտությունն ենք խոսում։ Մի բան կա, որ այդ երգերը այդ ազգերի համար են գրված, ասենք անգլիական, ամերիկյան, գերմանական, այդ երգերը, որոնք երգում են իրանք իրանց եկեղեցիներում, իրանց մշակույթի համեմատ, իրանց ասենք ազգային, այսպես ասած, բնույթի համեմատ, բայց այստեղ կան, իրանց մեջ էլ կան լավ, այսպես հոգևոր երգեր, բան, որ մենք լսում ենք, հաճույք ենք ստանում և այլն,
Բայց դա մերը չի, այդ այմ ասած ընդհանրապես, ոչ թե քննադատում եմ իրանց, այլ ասում եմ դա մերը չի։ Մերը այն է, ինչ որ Աստված տվել է այս ազգին եւ եկեղեցու շարականները, եկեղեցու երկերը եւ այս երկերը, որոնք մշակ այդ մեր ազգային մշակույթի վրա են հիմնված։ Եվ այդ երկը, քանի որ մերը չի, փոխում է նաեւ մեր բնույթը։ Եվ ես իրանց ասեցի, նայեք, Եվրոպայում ինչ է կատարվում։ Այն աշխարհիկ եղանակներով, աշխարհիկ այսպես բաներով, այս բաները քրիստոնյաներին երկել տվեցին, հետո աշխարհը մտավ այդ եկեղեցիները, եւ այսօր այդ եկեղեցիները քարոզում են աշխարհիկ իմաստություն կամ դիվային իմաստություն, չգիտեմ, ամեն դեպքում աստվածային չի, որտեղ իրանց բնույթը փոխվեց։ Ասում է Սաղմոս 2-ում Բաբելոնի գետերի մոտ ո՞նց երգենք աստվածային երգերը։ Այդ Բաբելոնի ջուրը, որ խմում է մարդը, Բաբելոնի երգերն է երգում, եւ այդ աշխարհը լցվում է քրիստոնեական եկեղեցի։ Շատ ցավով եմ ասում այս բանը։ Նույնիսկ եթե քրիստոնեական երգեր են երգում, բայց սնվում են աշխարհից, այսինքն Բաբելոնից, մեկ է, այդ Քրիստոսին չի փառաբանում։ Թեկուզ առերևութաբես այսպես բառերը բան, որտեղ հոգին դառնում է այդ Բաբելոնյան, այդ ջրերի Բաբելոնյան գինու, որը ազդեցության տակ երգեր։ Ինչ է ասածս։ Երգը կարևոր բան է, մենք չենք հասկանում սա, բայց մեր հակառակորդ Սատանան շատ լավ է հասկանում։ Դրա համար մեզ երգել է տալիս այդպես երգեր։ Եվ կամաց-կամաց մեր սերունդը, որ մենք ռոք էինք լսում, ես իմ ծանր ռոք էինք լսում, չգիտեմ ինչ էինք լսում, փոխվում էր մեր վերաբերմունքը, մեր բնույթն էր կամաց-կամաց փոխվում։ Այսօր մեր երեխեքը չգիտեմ ինչեր են լսում, բան, և հերիք չի հետի միատել, որ մարդը աստվածային այցելություն ունենում, դարձի է գալի, գալիս է եկեղեցի, այդ աշխարհիկ այդ բաբելոնյան երգերն են երգեր տալի մեր հակառակորդը, որպեսզի այդ տղել քո հոգուն չկպնի, էլի ես երգը բառը խոսացինք, երգեցինք, բան անցավ գնաց, բայց երգը շատ կարևոր բան է։ Դրա համար այդ ամենահոգևոր, ամենամիստիկ գիրքը կոչվում է երգ երգոց, երգերի երգը, այսինքն այն հոգևոր ամենախորը բաներից միատել դրա երգը, այսինքն։ Եվ ինչի մասին էր երգ երգոցը։ Եթե ուզում եք շատ լավ իմանալ ինչի մասին էր, բացեք Նարեկացու մեկնությունը և կարդացեք։ Այնտեղ մանրամասն գրած է, ոնց է, որ սա հոգևոր գիրք է։ Եվ Նարեկացին ինքն էլ օգտվել էր իհարկե Իրանից առաջ եղող հայրերից, և հիմնականում ինքը իր գրքի մեջ գրում է, որ ինքը հիմնականում օգտվել է Գրիգոր Նյուսացուց, բայց իհարկե մեր եկեղեցու հայրը Նարեկացին նաև իր սեփական այսպես Սուրբ Հոգուց ստացած մեկնություններն ա դրել։ Հիմա կարդանք այն հատվածը, որ առաջարկում է եկեղեցին մեզ կարդալու, և մի քանի բան տեսնենք ինչի մասին ա գրած։ Ուրեմն երկ երկոց։ Իր բերանի համբյուրներով թող համբուրի ինձ, քանի որ քո սերը գինուս լավ է, քանի որ քո ոծման յուղերի բույր ախորժելի է, քո անունը թափված անուշաբույրի է նման, դրա համար կույսերը քեզ սիրում են։ Ձգիր ինձ և քո հետևից կվազենք, թագավորն ինձ տարավ իր սենյակները, քեզնով ենք ուրախանալու ու ցնցալու, քո սերն ենք հիշելու ավելի, քան գինին, ուղիղները սիրում են քեզ։ Սև եմ ես, բայց գեղեցիկ, ով Երուսաղեմի աղջիկներ, Կեդարի վրանների պես, Սողոմոնի վարագույրների պես, մի նայեք ինձ, որովհետև ես սև եմ, քանի որ արևն է ինձ տեսել, իմ մոր որդիները բարկացած էին վրաս, ինձ այգիների պահապան դարձրին, բայց իմ այգին չկարողացա պահպանել։ Ասա ինձ, իմ հոգու սիրած, որտեղ ես արածեցնում քո հոտը, միջորերին որտեղ ես պարկեցնում, ինչու թափառականի պես լինեմ քո ընկերակիցների հոտերի մոտ։ Եթե դու չգիտես, ով կանանցից ամենագեղեցիկը, գնա հոտերի ոտնահետքերով ու հովիվների վրանների մոտ արածեցնու քո ուլերը։ Ով իմ սեր, քեզ նմանեցրի Փարավոնի կարքերին լծված երիվարներում, քո այտերը գեղեցիկ են, շարշար գոհարներով զարդարված, և քո պարանոցը ոսկե մանյակներով։ Քեզ համար ոսկեղեն զարդեր ենք պատրաստելու արծաթյա գիտվածքներով։ Երբ թագավորը նստած էր իր սեղանին, իմ նարդոսը նրա հոտով բուրեց, իմ շատ սիրելին ինձ համար խնկի ծրարի պես է, ամբողջ գիշերը հանգչելու է իմ ստինքների միջև, իմ սիրեցյալն ինձ համար հինայի ողկույզի է նման ենգադիի այգիներում։
Ահա գեղեցիկ ես, ով իմ սեր, ահա գեղեցիկ ես, դու աղավնու աչքեր ունես, ահա գեղեցիկ ես դու, ով իմ սիրեցյալ ու վայելուչ, և մեր անկողինը դալար է, մեր տների գերանները մայրուց են ու մեր առաստաղները եղևնափայտից. Ես Սարոնի ծաղիկն եմ, հովիտների շուշանը, ինչպես շուշանն է փշերի մեջ, այդպես իմ սիրելին դստրերի մեջ, ինչպես խնձորենին է անտառի ծառերի մեջ, այդպես է իմ սիրեցյալը երիտասարդների մեջ, նրա հովանուտակ հաճույքով նստեցի ու նրա պտուղը քաղցրեր իմ քիմքին. Ինձ խնջույքի տունը բերեց, նրա դրոշը ինձ վրա սեր էր. Ահա, տեսնում ենք, որ երկերքոցը այլաբանորեն խոսում է Հիսուս Քրիստոսի և իր Սուրբ Եկեղեցու սիրո մասին. Մի քանի անգամ կրկնվում է սերը, և այս երկերքոցը մեզ ասում է սրանով, որ դուք Տեր Աստծու սիրեցյալ զավակներն եք, մեր Տեր Աստծու սիրեցյալ զավակներն ենք մենք, սիրելի քույրեր և եղբայրներ, Աստծուց սիրված քույրեր և եղբայրներ, էսա երկերքոցը սովորեցնում մեզ, բայց նաև սովորեցնում է, որ այդ եկեղեցին սիրում էր իր Տեր Աստծուն, մեր հոգին պետք է տնչա իր Տեր Աստծուն, և այս նկարագրությունը կնոջ և տղամարդու սիրո, քանի որ ամենաուժեղ սերն է, այսպես երկրագնդի վրա, որ այս դրա համար այս նկարագրությունն է օգտագործում Աստծո խոսքը, ավելի հասկանալու դարձնելու համար այս խորը խորուրդը, որը անհասկանալի կլիներ մարդկանց, որտեղ մենք նույնիսկ չգիտենք հոգին ինչ է, իր հոգևոր սերը ոնց բացատրել, դրա համար այսպես բացատրում է։ Հիմա առաջի տողում ինչ է գրած, իր բերանի համբույրներով թող համբույրի ինձ, քանի որ քո սերը գինուս լավ է։ Տարօրինակ է, ինչ նշանակում իր բերանի համբույրները, ուրիշ համբույր է լինում, բերանով են համբույրում, բայց պետք է հասկանանք, ինչ է ասում Աստված մեզ, որպեսի հասկանանք, պետք է հասկանանք ինչ է համբույրը, երբ որ Աստծո խոսքում կամ ընդհանրապես հին արևելքում խոսում էին համբույրի մասին, եթե ասում էին ձեռքս համբույրի, ոտքս համբույրի, ճակատս համբույրի, պարզ էր, բայց եթե ասում էին համբույր, առանց կոնկրետ նշելու, դա շուրթը շրթերին համբուրելու մասին էր խոսքը, այսպես ասած պրոշտի, այսինքն, որ ասում է իր բերանի համբույրներով թող համբույրի ինձ, այսինքն համբույր հասկանում ենք, որ այսպեսի համբույր է, բայց ինչու իր բերանի, որպեսի հասկանանք, պետք է հասկանանք սա, որ սա խոսում է Քրիստոսի մասին, Աստծո խոսքի մասին, Աստծո խոսքը բերանից է դուրս գալիս, այսինքն իր բերանի համբույրները նշանակում է Աստծո խոսքն է Աստված տալիս մեզ, որպեսի մենք ուտենք, սա հաղորդության մասին է խոսքը, Սուրբ հաղորդությունը, որ Աստծո խոսքն է, մարմնացյալ խոսքն է, մտնում է մեր բերանը, իր բերանի համբույրներով համբույրում է մեզ Քրիստոսը, բերանից բերան, ամենամտերիմ հարաբերությունը, որ հնարավոր է պատկերացնել կամ նույնիսկ չպատկերացնել. Հովանեսի ավետարանը այսպիսի մի բան է ասում, սկզբումն էր բանը, այսինքն Աստծո խոսքը, չէ, և այդ բանը Աստված էր, չէ, Աստծո խոսքը Հիսուս Քրիստոսն էր, որ մարմնացավ, և այդ խոսքը Աստված էր, և այդ Աստվածը գալիս է և մտնում է մեր մեջ. Սաղմոսների գրքում 119 Սաղմոսի 72-րդ տան մեջ այսպեսի բան է ասում. Ինձ համար քո բերանի օրենքը հազարավոր ոսկուց ու արծաթից ավելի լավ է։ Ինձ համար քո բերանի օրենքը հազարավոր ոսկուց և արծաթից ավելի լավ է։ Այսինքն Քրիստոսին շահելը պարզ լեզվով ասած, ոչ աստվածաշնչյան լեզվով ասած, այլ պարզ լեզվով ասած, Քրիստոսին շահելը ամենամեծ հարստությունն է, ամենալավ հարստությունից ավելի լավ է, ես ասում մեզ Սաղմոսը, ուրեմն և Աստված մեզ տալիս է իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Ինչ կապ ունի սա ծաղկազարդի հետ կապված, շատ մեծ կապ ունի, մեծապես ուրախացիր ասում է Սիոնի դուստր, ով էր Սիոնի դուստրը, Սուրբ եկեղեցին, ինչի ուրախանանք, որտև Հիսուսն է գալիս,
մեր փրկիչն է գալիս, չէ՞։ Ահա, սի տեսնում են, որ երկերքոց հայրերը, մեր եկեղեցու հայրերը հենց այնպես չեն դրել այսօրվա ընթերցանությունը, որը իմաստ ունի, իմաստ կա սրա մեջ։ Ահա, երկերքոցը ասում է, որ մենք Աստծո սիրեցած զավակներն ենք, եւ այնքան Աստված մեզ սիրեց, որ իրա որդին է տալիս մեզ, որ զոհվի մեզ համար, խաչվի մեզ համար, հարություն առնի, մինչև այդ գնա դժոխ քավերի, երկինքը նախապատրաստի, եւ այսքանը հերիք չի, Աստված նաեւ իրա որդու տալիս է մեզ որպես կերակուր, որպես կյանք, հավիտենական կյանք։ Եվ Հիսուսն ասում է, որ ուտի իմ մարմինը եւ արյունը կյանք ունի, որ չուտի եւ չխմի կյանք չունի, հավիտենական կյանքի մասին է խոսքը։ Ահա սև եմ ես, բայց գեղեցիկ, ով Երուսաղեմի աղջիկներ։ Ինչ էր եկեղեցին սև, որ սև էր իր մեղքերի պատճառով։ Ասում է, արևը տեսավ ինձ եւ ես սևացա։ Այսինքն արևը, արդարության արեգակը, Տեր Աստվածը, երբ որ լուսավորում է ինձ, ես ինձ տեսնում եմ, որ ես սև եմ, այսինքն ես մեղավոր մեկն եմ։ Աստծո լույսից դուրս մեզ թվում է, թե մենք արդար ենք, սխալական ենք, հա լավ, ասենք թե, բայց արդար ենք, էլի մեղավոր չենք, ասենք դժողքի բանի արժանի չենք, դատաստանի արժանի չենք, բայց երբ որ Աստվածային լույսը գալիս է իմ վրա, ես տեսնում եմ, որ ես սև եմ, կեղտոտ եմ, այսինքն մեղավոր մեկն եմ։ Սա ֆիզիկական աշխարհում էլ է այդպես, նայում ենք, կարծես թե մաքուր է, բայց որ ուժեղ լույս է ընգնում, մեկ էլ տեսնում ենք, վայ, ստեղ լաքա, ստեղ կեղտ, եւ այսինքն լույս է պետք, մեզ հոգին պետք է լուսավորվի, որ մենք հասկանանք, որ մենք մեղավոր ենք, առանց այս աստվածային լույսի մենք մեզ արդար ենք համարում, ոչ միայն արդար ենք համարում, այլև մենք մեզ թույլ ենք տալի մյուսներին դատելու, դատապարտելու եւ ուղարկելու գրողի ծոցը, բայց Աստված չի ուզում այսպես անենք, Աստված ուզում է մենք նայենք մեզ, ասում է, սև եմ ես, բայց գեղեցիկ, որովհետեւ Աստված մաքրում է մեզ մեր սևությունից, Աստված մեզ պսակում է իր հոգևոր շնորներով, սուրբ հոգու շնորներով։ Եմ մի հատված էլ կարդանք, այս մի հատվածի մասին էլ կարճ խոսենք, հուսով եմ Նարեկացու ուրեմն մեկնությունը կկարդանք, որտեղ շատ հետաքրքիր մեկնություն է, մի հատվածից էլ խոսենք եւ անցնենք առաջ, անցնենք արդեն մյուս ընթերցվածքին։ Երբ թագավորը նստած էր իր սեղանին, իմ նարդոսը նրա հոտով բուրեց։ Մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է, երբ թագավորը նստած էր իր գահին, նույն բանն է, եթե մենք հասկացել ենք, որ այս երկերքոցը խոսում է Հիսուսի մասին, Հիսուսի ուրեմն մարմնացման մասին, Հիսուսի եւ եկեղեցու կամ Հիսուսի Աստծո եւ մեր հոգու միավորման մասին, նույնն է, նա նստում է գահին, նստում է այդ հաղորդության սեղանին, հենց սեղանը կոչվում է, չէ՞, կարծեմ եկեղեցու այդ խորանի վրա այդ բանը, որտեղ այդ անարյուն պատարագն է մատուցվում, երբ որ ասում է Քրիստոսը նստած է իր սեղանին կամ իր գահին, նարդոս է բուրում ինձանից, անուշոտ է բուրում ինձանից, ասում է եկեղեցին, ասում է հարսը։ Մեր Մորիս եղբայրը շատ է աղոթում այս աղոթքը, ասում է, Տեր Աստված, թող մեր վրայից քո անուշոտը գա, չէ՞, մեր Մորիս եղբայրը, որ աղոթում է, անընդհատ էսի ասում է, եւ սա աստվածային խոսքեր են, աստվածաշնչից վերցրած խոսքեր են։ Եթե Քրիստոսը նստի գահին, նստի մեր սրտերի մեջ, ինքը թագավորի, գահին նստելն ինչ է, սեղանին նստել, թագավորելը նշանակում։ Եթե մեր մարմինը չթագավորի, մեր մտքերը չթագավորեն, կամ աշխարհի ձեկած այդ տարբեր գաղափարները չթագավորեն, ապա Քրիստոսը թագավորի, մենք Քրիստոսի անուշոտը կդառնանք, այդ նարդոսը կբուրի, անուշ, անուշահոտ, թանկարժեք յուղը կբուրի, սուրբ հոգին մեր վրայից կբուրի։ Հիմա կարդանք էսի, որպեսի այսպես ասած դատարկ խոսքեր չլինեն, կարդանք Բ Կորինթացիների 2-րդ գլխի 14-17 տները։ Արդ գոյություն Աստծուն, որ մեզ միշտ հաղթություն է առաջնորդում Քրիստոսում, եւ իր գիտության բույրը մեր միջոցով հայտնում է ամեն տեղ։ Արդ գոյություն Աստծուն, որ միշտ մեզ հաղթության է առաջնորդում Քրիստոսում, եւ իր գիտության բույրը մեր միջոցով հայտնում է ամեն տեղ։ Այսինքն, երբ որ Քրիստոսով ես հաղթանակ եմ տանում մեղքի հանդեպ,
իմ անձի հանդեպ, չարի հանդեպ, ահա այս բույրը սկսում է բուրել։ Որովհետև մենք Աստծո արչև Քրիստոսի անուշ բույրն ենք, նրանց մեջ, որ փրկված են, եւ նրանց մեջ, որ կորչում են։ Մեկի համար մահվան հոտ ենք դեպի մահ, եւ մյուսի համար կյանքի հոտ դեպի կյանք։ Եթե բույրը լավ է, նորմալ է, ինչա մահվան հոտ։ Մահվան հոտ այն նրանց համար, ովքեր մերժում են։ Դառնում է մահվան հոտ իրանց համար։ Իսկ ովքեր որ ընդունում են, դառնում է կյանքի հոտ։ Եվ այս բաների համար ով է բավարար։ Ուզում ասի, ով է ունակ, ով անթունակ այս բաները տարածելու։ Այսինքն հարց է տալիս Պողոս Առաքյալը։ Մենք ունակություն ունենք, մենք հնարավորություն ունենք դառնալու այդ անուշ բույրը։ Մենք մեզ հարց պետք է տանք, որպեսզի դառնանք։ Քանի որ մենք նման չենք շատերին, որոնք Աստծո խոսքը խարդախում են, այլ անկեղծությամբ, որպես Աստծուց ուղարկված, Աստծո առջև Քրիստոսով ենք խոսում։ Ահա, տեսնում ենք, որ երբ որ ավետարանը քարոզվում է ճշմարիտ ձևով, Աստծո անուշ կյանքի բույրը, նարդոսը, Քրիստոսի եկեղեցու վրայից տարածվում է աշխարհի մեջ, եւ այդ նարդոսը հենց Փեսայի Քրիստոսի նարդոսն էր, Քրիստոսի հոտն էր, որ տարածվում էր Քրիստոսի եկեղեցու միջոցով։ Հաջորդ հատվածը, որ եկեղեցին այսօր առաջարկում է կարդալ, դա Մաթեոսի ավետարանի 23-րդ գլխի 29-ից 21-ի 17-ը։ Կարդանք։ Եկեք կարդանք 21-ից բուն նյութը, որտեղ այսօրվա այդ բանի տոնի սայա։ 21-րդ գլուխը կարդանք ավետարանի։ Եվ երբ մոտեցան Երուսաղեմին եւ եկան Բեթփագե դեպի Ձիթենիաս լեռը, այն ժամանակ Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկեց, ասելով. «Գնացեք ձեր դիմացի գյուղը եւ անմիջապես այնտեղ կապած մի եշկ գտնեք քուռակի հետ։ Արձակեցեք ու բերեք ինձ մոտ. Եվ եթե մեկը որևէ բան ասի ձեզ, ասացեք, թե տիրոջը պետք են եւ իսկույն կուղարկի»։ Այս ամենը եղավ, որպեսզի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում է. «Ասացեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս, հեզ եւ Էշի ու Էշի քուրակի վրա նստած»։ Աշակերտները գնացին եւ ինչպես Հիսուսը պատվիրել էր իրենց արեցին, եւ բերեցին Էշն ու քուրակը, դրանց վրա գցեցին իրենց հանդերձները եւ նրան նստացին վրան։ Եվ խիստ մեծ բազմություն իրենց հանդերձները ճանապարհին փռեցին, ոմանք էլ ծառերից ճյուղեր էին կտրում եւ սփռում ճանապարհին։ Եվ առջևից եւ հետևից գնացող բազմությունը աղաղակում էր եւ ասում. «Օֆսաննա Դավթի որդուն, օրդնյալ է Տիրոջ անունով եկողը, օֆսաննա բարձունքներում»։ Երբ նա մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դղրդած եւ ասում էին. «Ով է սա»։ Եվ ժողովուրդն ասում էր. «Սա Հիսուս Մարգարեն է Գալիլեայի Նազարեթից»։ Եվ Հիսուսը մտավ Աստծո տաճարն ու այնտեղից դուրս հանեց նրանց, ովքեր տաճարում վաճառում եւ գնում էին, եւ փոխփոխողների սեղանները եւ աղավնի վաճառողների աթոռները շուռ տվեց, եւ ասաց նրանց. «Գրված է. Իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջ եք դարձրել»։ Եվ տաճարի մեջ կույրեր ու կաղեր մոտեցան նրան, եւ նա բժշկեց նրանց։ Երբ գլխավոր քահանաներն ու դպիրները տեսան նրա արած հրաշքները եւ մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում էին ու ասում. «Օֆսաննա Դավթի որդուն»՝ զայրացան։ Եվ ասացին նրան. «Լսում ես դրանք ինչ են ասում»։ Եվ Հիսուսը նրանց ասաց. «Այո, դուք երբեք չեք կարդացել, թե մանուկների եւ ծսկերների բերանով օրհնություն կատարեցի»։ Այո, այս պատմությունը շատ ենք լսել, շատ ենք կարդացել, կինոներում ենք տեսել, այսպես ասած, եւ պատկերացնում ենք մոտարապես ինչ եղել։ Բայց այստեղ ես ուզում եմ ծանրանալ մի հարցի վրա, որ փարիսեցիները տվեցին, ու այդ գլխավոր քահանաները եւ այլն սադուկեցիները, այսինքն տվեցին Հիսուսին, ասում են. «Լսում ես, սրանք ինչ են ասում»։ Զայրացած հարցնում են։ Հիսուսն ասում է. «Այո, բայց ես մեկ ուրիշ հարց եմ ուզում ամեն մեկս մեզի տանք»։ Իսկ ես մարդիկ, որ գոռում էին.
Այս ամբողջ բազմությունը սրանք լսում էին, իրանք ինչ են ասում։ Այդ գորացողները, որ գորում էին Օֆսաննա, Դավթի որդի, Օֆսաննա նշանակում է հենց հիմա փրկիր մեզ, Դավթի որդի, այսինքն Մեսսիա, այսինքն Քրիստոս, այսինքն Օձյալ, Օֆսաննա բարձունքներում, մեր փրկությունը մեզ տանելու է երկինք։ Լսում էին արդյոք, այս գորացողները իրանք ինչ են ասում։ Մեծ մասը դրանցից ոչ չէր լսում։ Նրանք լսում էին այն, ինչ որ իրանք սրտի մեջ էր։ Այն, ինչ որ իրանք պատկերացնում էին Մեսսիայի մասին, այս էին գոռում։ Մեծ մասը դրանցից գոռում էր, որ հեսա կմտնենք, հեղափոխություն կանենք, հռոմեացիներին կքշենք, կկոտորենք, այս էին գոռում իրանք։ Աշխարհը կգրավենք, հրեաները կթագավորեն, մարդամիատ գյուղ կտան, պետություն կտան, կղեկավարենք, լավ փող կաշխատենք, անդարտ, անցավ կապրենք, այս էին գոռում։ Մինչդեռ Հիսուսը, որ կարդում ենք ավետարանը, այդպիսի բաներ չէր առաջարկում, առաջարկում էր այս աշխարհը տեսնել որպես պանդուխ, պանդուխտի մի վայր, հա, և մեր կյանքը երկնքում է լինելու, իսկական կյանքը։ Որպեսի տեսնենք, որ սա այսպես է, մինչև այդ Երուսաղեմ մտնելը, Ղուկասը հերթականությունը ավելի ճիշտ է պահպանել, Մաթեոսը այդ նպատակը չուներ, Մաթեոսը ուղղակի ասում էր Հիսուսի ինչ արել և ինչ ախոսել, որպեսի մարդիկ ուրեմն հրեաները լսեին և հասկանային, որ սա է իրանց Մեսսիան։ Իսկ Ղուկասը շատ ավելի այսպես բժիշկ լինելով, գիտնական լինելով, հերթականությունը ավելի հաճախ է պահում ավետարանում, իսկ և Ղուկասի ավետարանում այս հատվածից առաջ գրված է մի ուրիշ բան, 13-րդ գլխում Ղուկասի ավետարանի, այսպիսի մի բան է գրած։ Նույն օրը մի քանի փարիսեցիները մոտեցան ու ասացին նրան. Դուրս արի գնա այստեղից, Հերովդեսն ուզում է քեզ սպանել։ Եվ նա նրանց ասաց, գնացեք ու ասացեք այդ աղվեսին, ահա դևերը հանում եմ և բժշկություններ անում, այսօր և վաղը, իսկ երրորդ օրը գործս կավարտեմ։ Այսուհանդերձ, այսօր վաղը և մյուս օրը պիտի քայլեմ, որովհետև հնարավոր չէ, որ մարգարե Երուսաղեմից դուրս կորստյան մատնվի։ Երուսաղեմ, Երուսաղեմ, մարգարեներին կոտորող և քեզ ուղարկողներին քարկոծող, քանի անգամ ուզեցի որդիների հավաքել, ինչպես հավն է իր ձագերին հավաքում թևերի տակ, բայց դուք չուզեցիք, ահա ձեր տունը ձեզ ավերակ պիտի թողնվի, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ինձ այլևս չեք տեսնի, մինչև գաս ժամանակը, երբ կասեք օրհնյալ է նա, որ գալիս է տիրոջ անունով։ Հիսուսը ոխ պանում Երուսաղեմի համար։ Այս մարդիկ, որոնք գոռում էին, աղաղակում էին, փառաբանում էին Աստծուն, գոռում էին Օֆսաննա, օրհնյալ է տիրոջ անունով եկողը, Հիսուսը այս նույն մարդկանց ասում է, ձեր տունը ավերակա լինելու, որովհետև քանի անգամ ուզեցի հավաքել ձեզ, ինչպես հավը իր ձագերին հավաքում, բայց դուք մերժեցիք, դուք չուզեցիք։ Նույն օրը, երբ որ Հիսուսը մտնում էր Երուսաղեմ, իրանք էլի մերժում էին Հիսուսին, որտեղ իրանք իրանց ուզած փրկչին էին ապավինում։ Հիմա ինչ կար Հրեաստանում, Երուսաղեմում այդ օրերին, որ Հիսուսը լաց է լինում Երուսաղեմի վրա։ Ովքեր էին։ Կային փարիսեցիներ, կային սադուկեցիներ, կային զիլոտներ, հերովդեսականներ, կար այսպես ասած հասարակ ժողովուրդը, հա, կար անիրավ դատավորներ, գիտեք ինչ կար Երուսաղեմում։ Եվ այս բոլորը բոլորի դեմ կռվում էին, բոլորը իրար ատում էին, փարիսեցիները ատում էին սադուկեցիներին, կրոնական խնդիրներ կար, փարիսեցիները հավատում էին հարությանը, հավատում էին հրեշտակին, սադուկեցիները չէին հավատում հավիտենական կյանքին, ընդունում էին միայն հնգամածյանը, փարիսեցիները ընդունում էին նաև մարգարեներին, սաղմոսներին, վերջը, կռված էին իրար հետ, ատում էին իրար։ Կային հերովդեսականներ, հերովդեսականներն էլ ընդհանրապես ասում էին, հերովդեսը հենա Մեսսիան է, էլի փրկիչն է մեր, էլ ինչ եք ուզում, հենա Հռոմի հետ լավ է, գործերը դզած է, մեզ կփրկի, հերովդեսը թող մնա, շատ լավ կլինի,
հրամնել մեր մեջքին մեզի ապավեն, այսպես ասած։ Կային դատավորներ, անիրավ դատավորի առակը կարդացինք, չէ՞, հո Հիսուսը դատարկ տեղից չի պատմում, այդ էին դրանց դատավորները, հա՞։ Կար նաև ժողովուրդ, որը առհամարված էր, եթե հիշում եք, երբ որ Նիկոդեմոսը որոշեց, չէ, երբ որ բանը տաճարի զինվորները էին ուղարկել, որ բռնեն Հիսուսին, եկան ասին, ոչ մեկ իրա նման չէր խոսացի, ասում են, այ մարդ, ժողովրդին եք լսում, դրանք անիծված են, նզովված են, կոպիտ բառեր են ասում, էլի, հա, ժխոր են, ժեխ են, ինչ ուզում եք, հասկացեք, եւ վերաբերմունք էս բոլորի ժողովրդին սենց էր։ Չղայնանում էին, երբ որ Հիսուսը սովորական ժողովրդի հետ նստած հաց էր ուտում, բան, ասում էին, հլսրան նայ, պոռնիկների ընկեր, հարբեցողների ընկեր, եսի մի ինչ։ Բայց հետաքրքիր է, որ այս սադուկեցիները քահանապետերն էին, որոնք չէին հավատում, աստու տեսանկյունից, հոգևոր տեսանկյունից չէին հավատում բանը, կարելի ասել աստուն, նու հավատում էին, էլի, ոնց որ բոլոր աթեիստները ասում են աստծո ցավը տանեմ, իրանք մոտավորապես տենց էլ հավատում էին աստծուն, չէին հավատում հարությանը, չէին հավատում մեղքերի թողությանը, չէին հավատում, շորցիսական, միսական, զոհան, ինք բանար, ինք սենց, ինչ որսնց, կրոնական միատ վիճակ էր, և սրանք ղեկավարում էին տաճարը, դրա համար Հիսուսը որ մտավ, ասեց, ես ավազակների ոչ չեք դար, ավազակների ինգեր էին դարը, քահանապետերը, գլխավոր քահանաները, գողերի, հանցագործների ինգեր, Փարիսեցիներն էլ կրոնական էին, ճիշտ էին հավատում, բայց այնքան կրոնական էին, ամեն բանը պատրաստ էին ցանկացած մարդու մորթել, սպանել, մենակ թե օրենքի իրանց հորինած գծերը, մծերը, իրանց հասկացածը բան չանեն։ Եվ մնացածը, որ խոսեցինք, սադուկեց բանը, հերովդեսականներն էլ, այսպես ասած, իշխանական կուսակցություններ, միշտ իշխանական կուսակցություն կա։ Եվ այդ մարդիկ միշտ հերովդեսական են, ինչ իշխանություն փոխվում է, թռնում են այդ իշխանության կուսակցության մեջ։ Ինչքան նման է մեր օրերին, չէ՞։ Ուրեմն տեսեք, Հիսուսը այս վիճակի համար լացում էր Երուսաղեմի վրա։ Եվ այս մարդիկ, որ գորգռում էին Օֆսաննա Դավթի որդին, սրանք բոլորը, որ իրար ատում էին և իրար ուտում էին, միավորվեցին Հիսուսի դեմ։ Բոլորը միավորվեցին Հիսուսի դեմ։ Այդ մեկ հարցում ընկերացան Պիղատոսը, Հերովդեսը, Փարիսեցիները, Սադուկեցիները, եսիմ ինչ, այս ժողովուրդը, որ գոռում էր, հետո պիտի գոռար խաչը հանեք դրան, սա միավորվեցին Հիսուսի դեմ։ Դրա համար էր Հիսուսը լացում, ողբում Երուսաղեմի վրա, գիտեր, որ ավերակ, այսինք ինչ էին միավորվել Հիսուսի դեմ, որտև ամեն մարդ պատկերացնում էր իր սրտի մեջ, իր մտքի մեջ, իր դաստիարակության մեջ, իր ազգային պատկերացման մեջ, պատկերացնում էր մի հատ փրկիչ, իր այդ պատկերացումներին Հիսուսը չէր համապատասխանում։ Մենք ուրիշ փրկիչներ փնտրում ենք մեր կյանքում, եկեք խոստովանենք, որ շատ ենք փնտրում, մեկի համար Ամերիկանա, մեկի համար Ռուսաստաննա, մեկի համար Պուտիննա, մեկի համար եսի մովա, դա չեմ էլ հիշում, Բայդեննա, Մակրոննա, բան, մեկի համար մեր ազգային ուժնա, զենքնա, բան, մենք միշտ փրկիչ ենք փնտրում։ Եվ այդ բոլոր մարդիկ, որ տարբեր կուսակցություններից են, ես կասեի կրոնա կուսակցություններից, որովհետև դրանք աստծո ժողովուրդն էին, որ եւ բոլորը իրար դեմ էին, այդ կրոնա կուսակցությունները եւ ժողովուրդը բոլորը միավորվեցին Քրիստոսի դեմ, որտեղ Քրիստոսն էր ճշմա այդ փրկիչը։ Եվ այսօր մեր ազգը, եւ սա մեզնից է կախված, եթե ցույց չտանք մեր ժողովրդին ճշմա այդ փրկիչը ով է, ինչ հեքիաթ ուզում է, ինչ կուսակցություն, ինչ կրոնական կուսակցություն ուզում է պատմի, ժողովրդը կործանվելի է, Հիսուսը լացում է այսօր մեր վրա, բայց մենք խելքի չենք գալի։ Այս ծաղկազարդից մինչև Սուրբ Հարության օրը, Սուրբ Զատիկի օրը, Աստված մեզ մի քանի պատգամ է տալիս, և մենք շատ ուշադիր լինենք, ուրիշ փրկիչներ ոչ մի տեղ չփնտրենք, մեր փրկիչը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, մեր Փեսան երկնային, որը սիրում է մեզ, իր դրոշը մեր վրա սեր է, թող Հիսուսը մեր սրտերի մեջ թագավորի, որպեսզի մենք Քրիստոսի բուրմունքը տարածենք աշխարի մեջ, կյանքի բուրմունք, բոլոր նրանց համար, ովքեր կընդունեն,
եւ մահվան բուրմունք ովքեր որ չեն ընդունի։ Թող Տերը փառավորվի, մաքրի մեր սրտերը, մաքրի մեր կրոնական մտքերը, մաքրի մեր ազգային ամեն ինչը եւ մենք իրան որպես փրկիչ ընդունենք եւ որպես փրկիչ էլ ուրեմն ընդունելով փրկվենք։ Թող Տերը օրհնի նաեւ մեր եկեղեցին մաքրի ամեն տեսակ սխալ մխալ մտքերից, թող Տերը օրհնի մեր քաղաքական իշխանություններին, էլի մաքրի ամեն տեսակ անիմաստ գործանարար ուղիներից, ճանապարհներից, նաև ընդդիմությանը թող Տերը ողորմություն անի, վերջը մեր ժողովրդին, կարճ ասած, մեր ժողովրդին իր բոլոր մասնաբաժիններով, հատվածներով, թող Տերը այցելություն անի, ողորմի, որովհետև մեր ազգը հրեա ազգի նման է, մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, ուզենք չուզենք, սա է, մենք միայն Աստծով կարող ենք առաջ գնալ, գերմանացին կարա մշակի, ծրագիր կազմի, գծագրի, մեքենա արտադրի, ծախի հարստանը, ճապոնացին կարա, ֆրանսիացին կարա, գինի ծախի բան, մենք չենք կարա։ Մենք հրեաների պես ենք, ոնց որ հրեաների ժամանակ ասորեստանցին, բաբելոնցին, եգիպտացին հզորանում էր բան, հրեաները հզորանում էին, երբ որ դարձ էին գալի Աստծուն, հենց մերժում էին Աստծուն, կոտորվում էին։ Մենք հրեաների նման ենք, այսօրվա նորուխտի ժողովուրդը մենք ենք, հայերս։ Մենք մինչև Աստծո չդառնանք, ինչ ծրագրեր ուզում ես մշակի, Ռուսաստանը, Ամերիկան, Ֆրանսիան միանան գան, որ Հայաստանին օգնեն, մեկ է կործանվելու ենք, եթե մենք չդարձի չենք գալու Աստծուն։ Բայց եթե դարձի գանք, մեր բոլոր թշնամիներին Աստված մեզ բարեկամ կսարքի կամ ոչնչացնի։ Մի խոսքով, մենք պետք է դարձի գանք Հիսուսին, եւ փրկիչը Հիսուսն է, ուրիշ փրկիչներ չփնտրեք եւ չունենաք ձեր սրտերի մեջ։ Տերը թող բոլորիս օրհնի, դիմավորենք Սուրբ Զատիկը, հարության տոնը, մաքուր սրտերով, ուրախ սրտերով, եթե մարդիկ կան, որոնց չեք կարողանում ներել, ներեք, գարշահոտություն թող դուրս չգա մեր մեջից, եթե մարդիկ կան, որոնց հետ հարցեր ունեք, լուծեք այս հարցերը, որտեվ հարության օրը Տեր Հիսուս Քրիստոսը իր բերանի համբույրներով պիտի համբուրի մեզ, մեր բերանից հանկարծ գարշահոտություն չգա, Քրիստոսը մտնելու է մեր մեջ այդ հաղորդության միջոցով, թող Տերը փառավորվի, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Օգին, ամեն։